Ես հիմա չեմ խնայում բառերս, որովհետև պիտի գան ու հասնեն քեզ։ Հիմա մանկանաչ քերով եմ նայում այս աշխարհին, որտեղ մի ծերատ ձմեռ երազանքի մեծ պատառ է ինձ բաժին հանում, եւ ամեն վայրկյան վայելում եմ օրհնությունդ։ Ու որքան էլ անգույն տեսիլներ է բերում այս եղանակը, դու քո թեթև ձեռքով թափ ես տալիս ուսերիցս օրերի փոշին եւ երկրային հայացքովդ ժպտում տխրությանս։ Միայն ինձ է հայտնի, թե քանի գիշեր ես լուսացրել իմ օրերի շեմքին սպասուհու նման կանգնած, եւ քանի անգամ մտովի ուրվագծել ուշացող վերադարձս։ Գիտեմ նաեւ, որ թաքուն արտասվելու արվեստը ներսումդ ընկերացել ես անգամ ցավից դեռատի ու քաղաքավարի ժպիտովդ խաբել նրան։ Ինձ փրկելու համար դու քեզ ես վնասել, մայրիկ։ Երևի գիտեիր, որ լայն շարժումներիս համար այս աշխարհը չափազանց նեղ է։ Ու ինձ ճնշող հարցեր տալու փոխարեն օգնեցիր վերընթերցել այդ ջերմ անցյալիս, որոնք այդպես էլ մնացին դարակներում հեռու մարդկային աչքից։ Հիմա ամեն բան այլ է։ Ժամանակները իմ կողքով են անցնում ու մութը սովորականից շուտ է ընկնում։ Անմահները գնում են հայտնի չէ ուր, իսկ ապրողները նրանք պարզապես վատնում են կյանքը գիշերներ ծեփելով դեմքին արևի։ Լսում ես այս մրսած երգը։ Այստեղ իմ տարեգրությունն է, որ աղոթքով եմ բուժում ու փրկում հավատս ավերումից։ Ես հիմա ավելի քան մոտ եմ իրականությանը։ Ու քեզ գրկելու համար ինձ ձեռքերը հարկավոր չեն։ Էլ ոչինչ հարկավոր չէ։ Երանի քեզ, որ քեզ մոտ ես, մայրիկ։